Իրավական շաբաթ Հայաստանում խախտվում են կանանց իրավունքները դեռ չծնված, իրավական ոլորտից ազգային անվտանգության խնդիրներ։ Լրագրողների հանդեպ արձանագրված բռնությունների դեպքում մինչ օրս որևէ մեկը պատասխանատվություն չի կրել։ Ինչպես է խոչընդոտվում լրագրողի գործունեությունը և արդյոք ազատ է հայաստանյան մամուլը։ Կանանց իրավունքները խախտվում են տարբեր ոլորտներում։ Մասնագետները նշում են, որ խնդիրների լուծմանը հարկավոր է համալիր մոտեցում ցուցաբերել։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան կանանց իրավունքների օրակարգային հարցերի խթանում ծրագրի շրջանակներում աշխատանքներ է սկսել հասարակության իրավագիտակցության բարձրացման ուղղությամբ։ Մինչ այդ Գևորգ Թոսունյանը փորձել է մասնագետների օգնությամբ վերհանել առավել վտանգավոր խնդիրները։ Մանրամասները ռեպորտաժում։ Ընտանիքում, աշխատավայրում և ընդհանրապես հասարակական կյանքում կնոջ իրավունքների խախտումները համատարած բնույթ են կրում։ Այս են ՎԿՄ ոլորտի մասնագետների պնդումները։ Փաստաբան Սյուզան Սողոմոնյանը առանձնացնում է խախտումները աշխատանքային իրավահարաբերությունների ոլորտում։ Գործատուները նախ փորձում են ճշտել, թե ինչ իրավական դրություն ունի տվյալ կինը և արդյոք նախատեսում է հետագայում ընտանիք կազմել, մայրանալ և ըստ այդմ նաև որոշում են աշխատանքի ընդունել, թե ոչ։ Այսինքն, այստեղ մենք արդեն հանդիպում ենք աշխատանքային խտրականության սեռի հիմքով, այնինչ աշխատանքային օրենսգիրքը հստակ սահմանում է աշխատանքային իրավահավասարությունը և կանանց և տղամարդկանց միջև։ Հաջորդը հասարակական քաղաքական կյանքում կանանց ներգրավվածության խնդիրն է։ Իրավական դաշտը ներկայումս կարգավորված է, մինչդեռ արդյունավետություն չի ապահովում։ Օրինակ, կանանց քաղաքական մասնակցությունն ապահովելու նպատակով օրենսդրական լուծումներն այնպես են տրված, որ ԱԺ համամասնական ցուցակում ամեն մի հնգյակում յուրաքանչյուր սեռի ներկայացուցիչների թիվը չպետք է գերազանցի 80%-ը։ Թեև եթե յետին հայաց ցկենք ազգային ժողովի նախկին գումարումներում կանանց թվի մասնակցությունը, ապա պետք է նշեմ, որ դեռևս առաջին գումարման ժամանակ կին պատգամավորների թիվը 11 էր, իսկ ներկայումս արդեն 5-րդ գումարման դեպքում կին պատգամավորների թիվը 14-ն է։ Այսինքն անգամ տարիների ընթացքում կատարված փոփոխությունների արդյունքում ռեալ փոփոխություններ դեռևս նկատվելի չեն։ 2010 թվականից առ այսօր Հայաստանում առկա է մի խնդիր, որով մեր երկիրը աշխարհում դասվում է ամենավատ վիճակում գտնվող պետությունների առաջին շարքերում։ Նշում է Մարդկային զարգացման միջազգային կենտրոնի հետազոտությունների և զարգացման բաժնի ղեկավար Վահան Ասատրյանը։ Ծնունդների թվում տղա-աղջիկ հարաբերակցության շեղումն է։ Եվ եթե նորմայում, այսինքն ժողովրդագրական առումով, բնական առումով, տարբեր առումներով նորմալ է համարվում, եթե 100 աղջկա հաշվով ունենում ենք 105 մինչև 108 ծնունդ, ապա Հայաստանում այսօրվա դրությամբ մենք ունենք իրավիճակ, երբ որ 100 աղջկան Հայաստանում, ուրեմն արդեն մենք ունենում ենք մինչև 114, 115, 116 ուրեմն ծնունդ։ Պարոն Ասատրյանի խոսքերով նախապայմանները երեքն են՝ մեր երկրում ծնելիության ցածր մակարդակը, ընտանիքում տղա-երեխաների նախապատվությունը և երրորդը՝ երեխաների սեռի բացահայտումը շատ վաղ շրջանում, այսինքն զարգացած տեխնոլոգիաների առկայությունը։ Ձեր երևույթը կործանարար երևույթ է, սկսած ազգային անվտանգության խնդիրներից, մարտահրավերներից, որովհետև մեր ժողովրդական իրավիճակը կտրուկ կվատանա, եթե այս տենդենսները շարունակվեն, որ մինչև 50-60-ականները, ուրեմն 2000-ականների, իսկ դա այդքան էլ հեռու չի, հա, աչքներս բացենք, արդեն կլինի 2050-2060 թվական իրական։ Հայաստանում չեն ծնվի այս երևույթի պատճառով 80-90 000 աղջիկ երեխա, այսինքն այդքան մայր։ Վերացնելով նախապայմաններից մեկը, կշտկենք իրավիճակը, առաջարկելով նախ և առաջ փոխել մարդկանց մտածելակերպը։ Լրագրողների հանդեպ բռնությունները արձանագրվում են հիմնականում հասարակական քաղաքական սրված իրավիճակներում, սակայն վերջին տարիների ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ նույնիսկ քաղաքական ոչ ակտիվ շրջանում բռնությունների թիվը կարծես չի նվազել։ Եվ ավելի ցավալի ցուցանիշ է, որ արձանագրված բռնություններից որևէ դեպքում որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի պատրաստած ռեպորտաժում։ Նախորդ տարի լրագրողների հանդեպ ֆիզիկական բռնության 9 դեպք է արձանագրվել, և դրանց արդիվ հարուցված քրեական գործերը որևէ մեկը պատասխանատվություն չի կրել։ Իսկ այս տարի արդեն իսկ ֆիզիկական բռնության 3 դեպք կա։ Տվյալներն արձանագրում են Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը լրագրողների գործունեության խոչընդոտման դեպքերը նույնպես արձանագրել է։ Բռնությունները առավել հաճախ լինում են հանրային հավաքների և բողոքի ակցիաների լուսաբանման ժամանակ։ Մարդու իրավունքների պաշտպանի տեղակալը հղում է անում 2014 թվականի վերջին զեկույցին։ Զեկույցում նշվել է, որ 30
իրավապաշտպան եւ լրագրողների նկատմամբ եղել են բռնությունների, այլ քրական իրավախախտումների հանցավոր արարքների դեպքեր։ Լրագրողի մասնագիտական գործունեությունը խոչընդոտել է, ինչպես գիտենք, առաջացնում է քրեական պատասխանատվություն։ Այսինքն լրագրողի կողմից ազատ գործունեություն իրականացնելը երաշխավորված է սահմանադրությամբ առաջին հերթին եւ օրենքներով եւ համապատասխանաբար պետական մարմինները պատասխանատվություն են կրում ու պարտականություն են կրում այդ իրավունքը երաշխավորելու եւ ապահովելու առումով։ Ու թեև սահմանադրությամբ ամրագրված լրագրողի ազատ գործունեությունը, իսկ դրան խոչընդոտելն էլ քրեորեն պատժելի է, այնուամենայնիվ խախտումները բավականին հաճախ են լինում եւ առանց լուրջ իրավական հետևանքների։ Նաեւ դա է պատճառը, որ միջազգային կազմակերպությունները շատ այսպես ցածր են գնահատում մեր լրատվամիջոցների ազատության մակարդակ։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնի իրավաբան Գևոր Քայրապետյանը խոսում է լրագրողների գործունեության ապօրինային միջամտությունների մասին, որոնք բռնությամբ չեն ուղեկցվում։ Օրինակ դատավորը կարող է լրագրողին ասից մի նկարի, որովհետև իմ սանրվածք էսօր լավը չի, իմ տեսքը լավը չի, մի նկարի, նման պատճառաբանություններով պատկերացրեք, նման պատճառաբանությունների, Պաշտոնյաների նման պատճառաբանությունների ոչ բոլոր դեպքերն են, որ հայտնի են դառնում, իսկ դրանք երևի ավելի հաճախ են լինում։ Մի որոշ դեպքերում լրագրողները զուտ մարդկանորեն հասկանում են կամ ասում են դե լավ, եկեք չնկարենք, մի որոշ դեպքերում ուղղակի անցնում են դրա կողքից, ասում են, այսինքն այն տպավորությունը, որ չծեծեց, չջարդեց, ուրեմն չկա խախտում։ Նշենք նաև, որ Freedom House իրավապաշտպան կազմակերպության զեկույցի համաձայն Հայաստանը մամուլի ազատության ցուցանիշով 135-րդ տեղում է։ Հայաստանյա մամուլը մասնակի ազատ եւ ոչ ազատ սահմանագծին է գտնվում։ Ահա այն ճառանացել է իրավական շփոթ ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շփոթ։